Ադրբեջանը շարունակում է հայկական կողմին մեղադրել հրադադարի ռեժիմը խախտելու վերաբերյալ ինչ տեղի ունեցավ։ Դուք ձեր հարցի մեջ երկու փաստական սխալ ցույց տվեցիք։ Խաղաղության պայմանագրի շուրջ կա համաձայնություն, եթե նկատի ունենք տեքստը եւ դա ամրագրված է, ադրբեջանական կողմն էլ չի շարունակում հայկական կողմին մեղադրել հրադադարների խախտման մեջ, որովհետեւ չի շարունակում։ Այսինքն վերջին օրերին նման հայտարարություններ չեն եղել։ Եթե հետո փոխեք երևի հարցը կամ ավելի ուրիշ ձևակերպեք պատասխանը։ Բայց լավ, 3 օր առաջ էր մեղադրում եւ 6 օր շարունակ եւ ինչ որ բաներ է բանակցվել, որի շուրջ է, հա, նման մեղադրանքները դադարելը։ Ես չեմ որևէ նորություն չկա եւ ընդհանրապես նախորդ օրերին էլ ինչպես գիտեք, այդ մեղադրանքները բացարձակապես անհիմն էին եւ պաշտպանության նախարարությունը դրանք հերքել է, չկրկնեմ նաեւ, որ բազմաթիվ առաջարկներ են արվել այս ամիսների եւ տարիների ընթացքում ադրբեջանական կողմից սահմանային խախտումների վերաբերյալ համատեղ հետաքննման վերաբերյալ համատեղ հանձնաժողով ստեղծելու ռազմական փոխադարձ վերահսկման մեխանիզմներ ստեղծելու մասին եւ այլն, որոնք ըստ էության անպատասխան են թողվել։ Իսկ ընդհանրապես խաղաղության գործընթացի հետ կապված մեր դիրքորոշումը հետեւյալն է, որ կա համաձայնեց սկսված խաղաղության համաձայնագրի տեքստ եւ այդ տեքստը պատրաստ է ստորագրման եւ մենք պատրաստ ենք եւ առաջարկում ենք ադրբեջանական կողմին խորհրդակցություններ սկսել դրա ստորագրման վայրի եւ ժամկետի շուրջ։ Ռուբիոյի հետ հեռախոսազրույց տեղի ունեցավ, հնարավոր է այս հարցի հետ կապված, եթե կարելի է, Մարկ Ռուբիոյի հետ հեռախոսազրույց ունեցավ Նիկոլ Փաշինյանը, այս հարցի հետ կապված իրենց կողմից կա այսպես միջնորդություն կամ Ադրբեջանին վրա ազդելու պատրաստակամություն։ Հեռախոսազրույցը երեկոյան է տեղի ունեցել եւ գիտեմ այն, ինչ գիտեք դուք հաղորդագրությունից։ Պարոն Ռուբինյան, Ադրբեջանը բացի բուն խաղաղության համաձայնագրի տեքստից նաև լրացուցիչ պահանջներ է առաջ քաշում, ինչպիսիք են օրինակ Հայաստանի ապառազմականացումը, փախստականների հետ վերադարձը, սահմանադրության փոփոխությունը եւ այլն։ Հիմա Հայաստանի համար սրանք կարմիր գծեր են, թե հնարավոր է, որ այս պահանջները բավարարվեն։ Դրանք լեգիտիմ պահանջներ չեն եւ բոլոր պահանջների վերաբերյալ մենք մեր դիրքորոշումը հայտնել ենք։ Եթե ցանկություն ունեք, կարող եմ կրկնել, բայց չեմ կարծում, որ կարիք կա, որովհետեւ բազմիցս է դրա մասին խոսվել։ Ինչի համար եմ հարցում, որովհետեւ երկու կետերը, որոնք վերջերս համաձայնեցվեցին, դրանք եւս Հայաստանը երկար ժամանակ չէր համաձայնում, հետո առեղծվածային պայմաններում ադրբեջանական կողմից իմացանք, որ Հայաստանը համաձայնվել է։ Հիմա կարող եմ այդ մյուս պահանջների դեպքում էլ Դե նախ առեղծվածային պայմաններում չիմացաք, ինչպես գիտեք, երկար ամիսներ եւ տարիներ բանակցություններ են գնացել խաղաղության պայմանագրի տեքստի շուրջ եւ վերջում եկել ենք մի հանգրվանի, որ մնացել էր երկու հոդված համաձայնեցնել եւ այդ երկու հոդվածները համաձայնեցվել են։ Ինչու եք դուք ադրբեջանական կողմից իմացել, կրկին, եթե հետեւել եք Հայաստանի արտգործնախարարության հայտարարություններին, երբ որ տեքստը համաձայնեցվել է, Հայաստանի արտգործնախարարությունը առաջարկել է ադրբեջանական արտգործնախարարությանը համատեղ հայտարարությամբ հանդես գալ տեքստի համաձայնեցված լինելու փաստի վերաբերյալ, բայց ադրբեջանական կողմը նախընտրել է միակողմանի հայտարարություն։ Սա է ամբողջ պատմությունը։ Ինչ վերաբերում է խաղաղության գործընթացին, ինչպես արդեն ասացի, կա խաղաղության պայմանագրի համաձայնեցված տեքստ եւ Հայաստանը պատրաստ է դրա ստորագրման եւ այդ տեքստը պատրաստ է ստորագրման եւ սպասում է ստորագրման։ Ռուբինյան, Աղազարյանը ասում է, որ ՀՊ-ի ներսում ավարտենք, միջազգային օրենք կա մի փաստաթուղթ, որ օրինակ կարա իրավական ուժ ունենա, եթե մեկ կողմի ստորագրությունն է դրանց։ Ձեր հարցը համարում եմ անիմաստ, որովհետեւ ենթադրում եմ, որովհետեւ կողմը չի ուզում ստորագրի Նիկոլ Փաշինյանի ստորագրությունը։ Ձեր սիրելի փայլակ, ձեր հարցը համարում եմ անիմաստ, որովհետեւ դուք հարցը տալուց համանաբար ակնարկում եք, որ հայկական կողմը հայտարարել է, որ պատրաստ է միակողմանի ստորագրել պայմանագիրը, ինչը այդպես չէ եւ դա հերքվել է։ Հետեւաբար հարցը անիմաստ է։ Նիկոլ Փաշինյանը երբեք չի ասել, որ ինքը պատրաստ է միակողմանի կերպով ստորագրել պայմանագիրը։ Նիկոլ Փաշինյանը ասել է, որ կա խաղաղության պայմանագրի համաձայնեցված տեքստ եւ ինքը պատրաստ է ստորագրել այն։ Ստորագրություն ինչ որ պայմանագիր ստորագրելու համար պետք է որպեսզի կողմերը ստորագրեն այն բնականաբար։ Կարող եք պարզաբանել, ինչով է արտահայտվում սահմանադրության
Վստահ չեմ, որ ուղիղ եք մեջբերում վարչապետին, բայց ցանկացած երկրի ոչ միայն սահմանադրություն, ցանկացած կամ որոշ օրենսդրական ակտեր կարող են այս կամ այն կերպ ընկալվել այլ երկրների կողմից։ Ասված այդ կոնկրետ սահմանադրության մասով պետք է հարցնեք համապատասխան հանձնաժողովին, որտեղ ես չեմ աշխատում սահմանադրության շուրջ։ Քաղաքական քննարկման խոսակցություն չի, որ վարչապետը սահմանադրության փոփոխությունը կունենա տարածաշրջանային նշանակություն։ Կրկին ես վստահ չեմ, որ դուք ուղիղ եք մեջբերում, բայց ես պիտի կրկնեմ ասածս, բայց ես պիտի չեմ վիճարկում, որ սխալ եք ասում եմ վստահ չեմ, բայց նույնիսկ եթե ճիշտ եք մեջբերում, միտքը հետևյալն է, որ տարբեր օրենսդրական ակտեր, այդ թվում սահմանադրություններ, բացի նրանից, որ ներքին բնականաբար երկրների ներքին գործն կարող են այս կամ այն ընկալումը ունենալ արտերկրում, ոչ միայն տարածաշրջանում։ Ենթադրաբար դա է նկատի ունեցել։ Նույն համադրության հետ կապված արտգործնախարարությունը Ադրբեջանի Հաջիզադեն հայտարարել է, որ անհապաղ պետք է Հայաստանը փոխի սահմանադրությունը եւ Միսկի խումբը լուծարի։ Այսինքն Հայաստանի արտգործնախարարությունը ինչ է հայտարարել։ Դա մեր ներքին գործ է, միշտ մենք դա լսում ենք։ Այսինքն դուք գիտեք պատասխանը, շատ ուրախ եմ, որ նաև Հայաստանի արտգործնախարարության հայտարարություններին եք լսում։ Ռուբինյան, պարզապես տեսեք, երբ որ կանգնած է դեռ Ադրբեջանն ամեն օր նախապայմանները շարադրում է եւ գործընթացը կանգնած է, հարցը հետեւյալն է, Հայաստանը ինչ դիրքորոշում է ունենալու, սպասելու է հերթական այդպես հայտարարությունները։ Ինչի վերաբերյալ ինչ դիրքորոշում։ Պայմանագրի ստորագրման մասին է, նախապայմանները։ Ես հենց նոր, եթե չեմ սխալվում, 3 անգամ ասացի, որ Հայաստանը դիրքորոշում է հետեւյալն է, որ կա խաղաղության պայմանագրի համաձայնեցված տեքստ եւ Հայաստանը առաջարկել է եւ առաջարկում է ադրբեջանական կողմից սկսել խորհրդակցություններ դրա ստորագրման վայրի եւ ժամկետի շուրջ եւ Հայաստանը պատրաստ է այն ստորագրել։ Դա է քննարկվում, Ադրբեջանը այլ նախապայման չի վերում, հիմա հենց դա է քննարկվում։ Ինչ նկատի ունեք քննարկվում է ասելով։ Նախապայմանները չի քննարկվում, պարոն Ռուբինյան, որովհետեւ Ադրբեջանը միայն նախապայմաններից է խոսում, այդ հայկական կողմն է, որ ժամկետների վայրի մասին է խոսում։ Հա Դուք հարցում եք Հայաստանի դիրքորոշումը որն է, ասում եմ Հայաստանի դիրքորոշումն այն է, որ խաղաղության պայմանագիրը քննարկում, ես ոչ միայն Հայաստանի։ Որտեղ է ինչ քննարկում։ Դուք վերջերս ներողություն, դուք վերջերս տեսել եք ինչ որ հաղորդագրություն, որ Հայաստանի եւ Ադրբեջանի ներկայացուցիչները ինչ որտեղ հանդիպել են կամ հեռախոսազանգ են։ Դե բա եթե չգիտեք որևէ քննարկման մասին հարցը ինչի մասին է։ Դե միայն հանդիպումները։ Սիրելիներս, խնդրում եմ հստակ ձևակերպեք ձեր հարցը, ստացեք հստակ ձև։ Խնդրում եմ։ Միայն հանդիպումները չէ, դուք նաև հեռախոսազանգ ձևակերպեք ձեր հարցը։ Հետևյալն է իմ հարցը։ Այո։ Եթե նախապայմանները Ադրբեջանը առաջ քաշում ամեն օր, Հայաստանը խոսում է ժամկետի եւ վայրի մասին ստորագրման։ Ինչպես է դա ստացվում, այսինքն Հայաստանը միայն ժամկետի։ Ստացվում է այնպես, որ Ադրբեջանը իր դիրքորոշումն է արտահայտում, Հայաստանը իր դիրքորոշումն է արտահայտում։ Դրան, պարոն Ռուբինյան։ Ըստ մեզ պետք է դրան հետևի խաղաղության պայմանագրի ստորագրումը, որովհետև դա մեր դիրքորոշումն է։ Պարոն Ռուբինյան, ձեր գործընկեր Ինչու է, բայց ներողություն, ինչու է բուլինգի ենթարկում Ռիփսիմե Ջեբեջան։ Թողեք թող մարդը հարց տա, համեցեք։ Ձեր նախին գործընկեր Հովիկ Ղազարյանը հայտարարեց, որ շատ վտանգավոր գործընթացներ են գնում, Ալիևը Տիգրանաշենն է պահանջում Արցվաշենի դիմաց, ինքը դեմ է, դրա համար իրեն մեկուսացրել են այսպես ասած թիմից։ Դուք բոլորդ կողմ եք Ալիևի այդ պահանջին, որ ձեզ չեն մեկուսացնում եւ Ղազարյանին են այդպես ճնշումների ենթարկում։ Դե նշված ճիշտ չէր, ձեր հարցի ձևակերպման մեջ էլ շատ քիչ բան կար ճիշտ։ Ընդհանուր առմամբ ես իմ փորձը ցույց է տալիս ազգային ժողովի պատգամավոր եղած ժամանակահատվածում փորձը ցույց է տալիս, որ միշտ երբ որ միջնորդությամբ դատախազը ներկայանում է ազգային ժողով, խնդրելով ազգային ժողովի պատգամավորներին թույլ տալ քրեական հետապնդում հարուցել այս կամ այն պատգամավորի վերաբերյալ, այդ պատգամավորը հիմնականում սկսում է ասել, որ սա պայմանավորված է իր հայրենասիրական նկրտումներով, այսքան։ Պատերազմի վտանգ տեսնում եք, պարոն Ռուբինյան, որովհետև Պաշտպանության նախարարությունը հայտարարությամբ հանդես եկավ, որ կրակոցներ հնչում են, թեև սահմանին ուղղությամբ չեն հնչում, բայց ամեն դեպքում սահմանագծի երկայնքով երբեմն արձանագրվում են։ Պատերազմի վտանգ ինչպես երեք, այնպես էլ այսօր, այնպես էլ վաղը կա, պատերազմի առիթ չկա եւ հիմք չկա։
Եվ սա է Հնարավոր է այս միջոցներով փորձում են ճնշել, որպեսզի հավելյալ, այսպես իրենց նախապայմաններով կամ պայմաններով պայմանագիրը ստորագրեն։ Ես չեմ ուզում հիմա մենք քաղաքագիտական վերլուծության մեջ գնանք։ Հարցնում եք վտանգ կա, վտանգ միշտ էլ կա։ Ոչ չէի ասի, որ վտանգը ավելի շատ է, քան 3։ Բայց այդ վտանգը կա, քանի դեռ խաղաղության գործընթացը չի հասել իր ավարտին, բայց մենք ինչ ենք անում, մենք շարժում ենք խաղաղության ուղղությամբ, սա է պատճառը նաև, որ այդ թվում մեր ջանքերով խաղաղության պայմանագրի տեքստը համաձայնեցված է եւ սպասվում է իր ստորագրմանը։ Ապատեղեկատվությունը ինչի մասին է վկայում, ինչ նպատակ ունեն այս ամենը։ Վկայում է այն մասին, որ ապատեղեկատվություն են տարածում։ Արդեն պատասխանեցի տեղյակ չեմ։ Եվ պարոն Բունյան, Ադրբեջանի կրկին այդ նախապայմանների մասով Հայաստանը պատրաստ է Ադրբեջանի այդ նախապայմանների շուրջ բացվի քննարկումների։ Հարգելի գործընկերներ, Հայաստանը պատրաստ է նրան, ինչ առաջարկել է։ Հայաստանը առաջարկել է Ադրբեջանին սկսել խորհրդակցություններ խաղաղության պայմանագրի տեքստի ստորագրման ժամկետի եւ վայրի շուրջ։ Սա միակ օրակարգն է, որը Հայաստանը Սա այն եթե դուք խոսում եք այս մասին, Ես կարծում եմ, որ գործընթացը հասել է մի կետի, երբ որ այն շատ մոտ է հանգուցալուծմանը։ Ինչու է հասել այդ կետին, որովհետև մենք ունենք ստորագրված խաղաղության պայմանագիր եւ մենք առաջարկում ենք ստորագրել այդ խաղաղության պայմանագիրը։ Համարում եմ հանգուցալուծմանը մոտ, որովհետև մենք մի քանի տարի բանակցել ենք խաղաղության պայմանագրի տեքստի շուրջ եւ այդ տեքստը համաձայնեցրել ենք։ Հիմա մնում է այն ստորագրել։ Հիմա եթե դուք ինչ ասեմ, ես ձեր հարցի մի քիչ կոնտեքստը եւ մոտիվացիան չեմ հասկանում, որովհետեւ հիմա դուք ինձ կարող եք անընդհատ ասել, թե Ադրբեջանը քանի ապակառուցողական բան է արել կամ ասել, որպեսզի խաղաղության պայմանագիր չլինի կամ խաղաղություն չլինի։ Կարիք չկա դա ինձ ասել, որովհետեւ դա հանրահայտ է եւ հայտնի է։ Ես ուզում եմ, որ դուք լսեք եւ մեր հանրությունը լսի, թե որն է Հայաստանի Հանրապետության դիրքորոշումը։ Ես կուզեի օրինակ, որ ձեր լրագրողների հարցերի 90% լիներ նրա մասին, թե ինչ է հայտարարել Հայաստանի արտգործնախարարությունը, 10% լիներ նրա մասին, թե մի ընդհատեք ինձ էլի։ Ռուբենյան չէ, Ռուբենյան։ Տեսեք, ինձ ենթարկում։ Այսինքն ես իհարկե հասկանում եմ, որ դուք արտահայտում եք այն մտահոգությունները, որ դուք էլ ունեք որպես այդ թվում քաղաքացի, բայց Հայաստան այն ինչ հայտարարում է եւ ուզում է եւ այն ուղղությունը, որով գնում է Հայաստանը, հավատացեք ինձ, ամենևին ոչ ավելի քիչ կարեւոր է, քան ինչ է հայտարարում Ադրբեջանը։ Ինչպես եք վերաբերում Անդրանիկ Քոչարյանի պահվածքի վերագրով։ Ինչ նկատի ունեք։ Եվ որ վերագրողի վիրավորական հայտարարությունները։ Ինչ մեջբերում։ Չէ, ես Ալեն Սիմոնյանի ճեպազրույց էի մեջբերում։ Ինչի մասն է խոսքը։ Իրեն վատ է պահել։ Ինչ է արել։ Չէ։ Լրագրողի նկատմամբ վատ վերաբերում։ Ինչ է արել։ Խավորել է, ասել է գնա շուրթերը լվա։ Գնա շուրթերդ Մաքրին Սրբազանը չէր ասել լրագրողը։ Սրբազանը այլ կոնտեքստում։ Ինչ կոնտեքստով էր ասել։ Եթե մարդու անուն ազգանուն են տվել, իսկ այս դեպքում որևէ մարդու անուն Եսանից հետ Բագրատ Սրբազանն սկսել ասել Սրբազան պարոն Ռուբեն։ Ես իրեն միշտ եմ, ես եկեղեցու սպասավորներին միշտ իրենց բանով եմ դիմում, իրենց կոչում։ Դիմացի գործողություններին, պահվածքին, հայտարարություններին չեք հետևում։ Բայց ես այդպեսի բան չասացի, դուք ինձ ասացիք, ես լսել էի, որ Բագրատ Գերաշնորհ Տեր Բագրատ Սրբազանը Տիկին Ջեբեջյանին ես լսել Չէ, դուք ինձ ասացիք, ասել է շուրթերդ լվա, ես էլ հիշում եմ միայն մի դեպք, տեսել եմ միայն մի դեպք, երբ որ Հարգարժան Չէ, ես չեմ ասում, չեմ հավատում ձեզ, չգիտեի դրա մասին, բայց ինչ ասեմ, ուրեմն վատ օրինակ է ծառայել Սրբազանը, այլ բան չեմ կարող ասել, թող ների նա նվաստիս։ Այլ հարցեր։ Սելի Փայլակ, հիմա դուք ինչ եք ուզում ես ասեմ։ Ինչ է ասել։ Ասել է, երբ որ լրագրողը տվել անուններ իշխանության օրինակ ներկայացուցիչների եւ համարել է օրինակ լրագրողի վերաբերյալ ինչ-որ բան։ Դրա համար ասել է։ Դե նախ ես դա չեմ ընդունում, ես չեմ կարծում, որ դա ասելու լավ բան է։ Ենթադրում եմ, որ պարոն Քոչարյանը կարող է ասել, որ եթե լրագրողը դրանից չի վերավորվել, ուրեմն ինքն էլ նույնը ասել, բայց ամեն դեպքում ես լավ բան չեմ համարում, ես ձեզնից ոչ ոքի չեմ հորդորում ձեր բերանները լվալ։ Ես չեմ հորդորի։ Այո։
Այո։